Բարեսիրելի քույրեր, եղբայրներ, Աստու անունով սկսում ենք այսօրվա մեր պատգամը, Աստու Սուրբ Հոգին մեր վրա լինի, թե խոսողի և թե լսողներիս վրա, Տերը օրհնի բոլորիս, իր խոսքը փոխանցի մեզ, որպեսզի մենք զորանանք, որպեսզի զորանանք և կարողանանք իր կամքի մեջ ապրենք Հիսուսի անունով. Այսօրվա մեր պատգամը հիմնված է Ծննդոց 26:18-ի վրա, սիրելիներս։ Նախ կընթերցեմ այդ համարը և կանցնենք խոսքին։ Եվ Իսահակը դարձյալ այն ջրհորերը փորեց, որ իր հոր օրերումը փորել էին և նոր փղշտացիկ գոցել էին Աբրահամի մեռնելուց հետո, և նրանց այնպիսի անուններ դրավ, ինչպիսի անուններ դրել էր իր հայրը։ Ուրեմն Աբրահամը հորեր էր քանդել, իր մեռնելուց հետո իր թշնամիները, փղշտացիները եկել էին, այդ հորերը լցրել էին։ Եվ Իսահակը, ինչպես որ Աստված իրան ասել էր, գնա Գերար, մի գնա Եգիպտոս, ուրեմն եկել էր տեղ և ջուր չկար։ Ուրեմն գնաց սկսեց իր հոր, իրան ժառանգություն հասած հորերը նորից փորել, որ նորից հասնեն ջուրի, որովհետև իմանում եք, որ ինչքան կարևոր է և ինչքան թանկ է ջուրը անապատում։ Այդ չոր երկրում ջուրը կյանք էր, ջուրը ամեն տեղ է կյանք, բայց դա ավելին, որովհետև որ չոր ու ցամաք երկիր էր իրանց համար, իրանց կենթանիների համար, ուրեմն անցնենք, տեսնենք Իսահակը ով էր, Իսահակը Աբրահամի որդին էր, խոստումի որդի էր, այսինքն Աբրահամն ու Սառան պատմությունը, եթե հիշեք, ամուլ էին, մինչև 100 տարեկան էր, որ Աստված խոստացեց, որ Աբրահամին որդի կտա և Իսահակը ծնվեց։ Իսահակը հավատի որդի էր, ինչու, որտեղ Աբրահամը հավատաց, որ Աստված կարող է մեռած բանին կենթանություն պարգևի, կյանք պարգևի, և այդ իր հավատքը իր համար արդարություն համարվեց, և ինքը դարձավ հավատացյալների հավատքի հայր, և մենք էլ, որ հավատում ենք, որ Հիսուսը մեռելներից հարություն է առել, և մեզ էլ կարող է իրան հավատալով հարություն տա, մենք էլ դառնում ենք Աբրահամի հոգևոր հայրը։ Ճիշտ է, Իսահակը մարմնավոր Աբրահամի հայրն էր, բայց հոգևոր էլ մենք իր հայրերն ենք, իր զավակներն ենք, ինչպես որ Աստված Աբրահամին խոստացել էր, որ ասավնայի երկնքի աստղերին դրա չափ քո զավակներ կունենաս։ Մենք խոստումի զավակներ ենք, սիրելիներս, հավատքի զավակներ ենք, և Իսահակի նման մենք էլ պիտի հետևենք Աստու խոսքին, տեսնենք Իսահակը ինչ արավ էստեղ և մենք ինչ պիտի անենք։ Այստեղ ցույց է տալիս, որ Իսահակը, ուրեմն Ռոմեացիս 9-րդ գլուխ 8-րդ համարը ինչ է ասում, այսինքն ոչ թե մարմնի որդիքն են Աստու որդիք, այլ խոստման որդիքն են սերունդ համարվում, այսինքն բոլոր նրանք, որ հավատքով են ապրում, հավատքին հավատում են Հիսուսին, հավատում են հարությանը և զորությանը, հարության զորությանը, իրանք են այն հավատքի զավակները, այսինքն Իսահակից և Աբրահամից և Հակոբից այդ սերունդն ենք մենք, սիրելիներս։ Ճիշտ է, Աբրահամը ուրիշ երեխա էլ ունեցավ, Իսմայելն էր, բայց Իսմայելը իրանց ուզածի պես ծնվեց, այսինքն իրակինը ասաց, որ կարող է Աստված այսպես ասել, իր Հագարին, իր աղախնուն տվավ Աբրահամին և Իսմայելը ծնվեց, բայց Աստված ասեց ոչ, նրանք են հավատքի սերունդ, խոստումի սերունդ, որ իմ ասացի հավատքի վրայով ծնվեն, և մենք որպես հավատացյալներ մենք հենց Աբրահամի սերունդն ենք։ Եվ այն ինչ որ այստեղ կարևոր է, հենց այս 26 գլխի մեջ ասում է Իսահակը լսեց Աստու ձայնը, որ ասաց՝ մի գնա Եգիպտոս, գնա Գերար, և սկսեց այն գործերը, որ պիտի անել, այսինքն ցույց է տալի, որ Աբրահամը իր զավակին սովորացրել, որ Աստու ձայնը լսեր, Աստու հետ ապրել, և այդ շատ կարևոր կետ աստեղ, սիրելիներս։ Եվ հետո սկսեց հորը քանդել, այդ հորը իր հորից Աբրահամից ժառանգություն հասածներ, որ ինքը գնահատեց, չանտեսեց, և սկսեց գնաց, որ քանդի և ջուրը ստանա։ Ջուրը հորն էր, հորը ինչը, սիրելիներս, հորը կյանքի աղբյուր է,
ջուրը կյանք է, չէ՞։ Մեր մարմինը շատ մասը ջուր է կազմում, եւ մենք շատ երկար չենք ծքի առանց ջրի, որովհետեւ մեր մարմինը ֆիզիկապես կարիք ունի։ Նրանք որ տեսնում եք մարմինը իրանցը ջրազրկում է, սկսում է իրան ճնշումն է իջում, աչքները լավ չի տեսնում, այսպես քնագլուխ են, այսինքն իրան ջուրը պակսում է։ Նրանք էլ որ աստու հոգին իրանց մեջ պակասում է, նույնպես է լինում, իրանց տեսողությունը պակասում է սիրելիներս, եւ այդ շատ կարևորը։ Տեսնենք ջուրը անապատում ինչ էր։ Տեսնում եք անապատում, եթե մետեղ հոր կա, աղբյուր կա, դա սկսում է ծառեր, կանաչություն գոյանալ, չէ՞։ Եվ ամեն այդ անապատի կենթանիները գալիս են, դա ջուր են խմում, ճամփորդները գալիս են, դա հովի մեջ հանգստանում են, ջուր են խմում, եւ նորից իրանք ճանապարհը շարունակում են։ Այս տեսնում ես, որ ջուրի կարևորությունը որքան շատ է անապատում։ Այս անապատ աշխարում են սիրելիներս, Սուրբ Հոգին մեզ համար կարևոր է որպեսի աղբյուր, կյանքի աղբյուր, որ մենք կարողանանք այս անապատ աշխարում կարողանանք այդ հոսող ջրից, այդ կենթանի ջրից խմենք եւ ապրենք սիրելիներս։ Հիմա այս անապատ աշխարում մենք ինչ ենք անում։ Մենք շատերս այդ ջրի պակասից բարկացած ենք, նեղացած ենք, իրար ենք հոշոտում, իրար ենք մեղադրում, չէ՞։ Այդ մատ հին ասացված կա, ասում է՝ գետինը որ չոր է լինում, եզը եզի աչքից է տեսնում։ Լսել եք դուք։ Ուրեմն Պարսկաստանում մենք էս ասում ենք, այսինքն գետինը որ չոր է լինում, եզը եզի աչքից է տեսնում, այսինքն երբ որ ջուր չկա, երբ որ կանաչություն չկա, կարծում են այն մյուսի մեղքնա։ Մենք էլ հիմա այս նույն վիճակում ենք, ամեն ինչում իրար ենք մեղադրում, իրար ենք հոշոտում, բայց աստու խոսքն ասում է՝ զգուշացեք, իրարի չփճանակ։ Մենք պետք է տեսնենք մեր ցավը, մեր պակասին, մեր կարիքը ինչա, որ մենք էս վիճակում ենք սիրելիներս, եւ այդ մեր Սուրբ Հոգու պակասին է, որ մենք ունենք, որպեսզի հագենանք, կշտանանք, թարմանանք, նորմալանանք աստու մեջ, աստու զավակ դառնանք, ջրարբի լինենք, ծաղկենք եւ կյանք տանք։ Այսօր մենք ինչի ենք այսպես չոր ու իրար ենք հոշոտում, որովհետեւ պակասել է մեր կենթանության ջուրը, մեն Սուրբ Հոգին, որ պիտի մեր մեջ գործի եւ մեզի կյանք տա սիրելիներս, որ իրար սիրենք, որ իրար հարգենք, որ իրար ձեռք բռնենք, որ իրար օգնենք և իրար օգնենք, որ ճիշտ ուղությամբ գնանք։ Էս շատ կարևոր է։ Ինչպես որ ջուրը անապատում կյանք է, ով այսիսը առաջանում, չէ՞, ով ազիսը առաջանում, մարդիկ գնում են, հանգստանում են, նույնպես էլ Սուրբ Հոգին մեզի ոգևոր կյանք է տալիս։ Եթե Սուրբ Հոգին լինի, մեզի դեպի կյանք է տանում, և եթե չլինի, մեզի դեպի մահ է տանում։ Այսինքն մենք այնքան կորցնում ենք այդ մեր ոգևոր զորությունը, որ գնում ենք մերձի մահ ենք լինում սիրելիներս։ Հիշում եք Հիսուսի և Սամարացի կնոջը, ուրեմն Հովանու ավետարան 4-րդ գլուխ, ուրեմն Հիսուս իր աշակերտների հետ ուզում էր Գալիլեա գնար, ճանապարհին հոր Սամարիայում հորի մոտ հանգստանում էր, աշակերտները գնում են ուտելիք գնեն, մետ Սամարացիկին գալիս է, որ ջրհորից ջուր վերցնի, ու Հիսուս իրան ասում է, որ ջուր տուր ինձի։ Այդ կինը զարմանում, ասում է՝ ես մետ Սամարացիկին, դու ինչպես ես իմ հետ խոսում, հələ մեկ էլ ջուր ես ուզում։ Հիսուսն ասում է՝ ի՞նչ, ասում է՝ Եթե աստու պարգևը գիտենայիր, և թե ով է նա, որ քեզ ասում է, թե տուր ինձ խմել, ապա դու նրանից կխնդրեիր, և նա կենթանի ջուր կտար քեզ։ Ամեն այդ ջրիցը խմողը դարձյալ կծարավի, բայց ով որ խմե այն ջրիցը, որ ես կտամ նրան, նա հավիտյան չի ծարավիլ, այն ջուրը, որ ես կտամ նրան, ջրի աղբյուր կլինի նրանում, որ հավիտենական կյանքի համար կբխե։ Ուրեմն տեսնում ենք, որ Հիսուսը այստեղին այդ կենթանի ջրի, Սուրբ Հոգուն ջրի են նմանեցնե, չէ՞։ Ուրեմն մենք ինչքան կարիք ունենք այդ կենթանի ջրից խմենք, որ այդ ջուրը մեր մեջ աղբյուր դառնա, որ բխի, ջուրը, որ կենթանի է, այդ հոսող ջրին են ասում, այն ժամանակ Հիսուսի ժամանակ հոսող ջրին են ասում, կենթանի ջուր։ Ինչ է անում այդ ջուրը, որ հոսում է, ամեն ինչ իր հետ տանում է, լվացում է, նույնն էլ մեր մեջ այդ Աստուծո Սուրբ Հոգին, որ գործում է ամեն մեղ, կեղտ,
տկարություն, տուրություն եւ այլ ինչ որ աստուն հաջելի չի մեզանից լվացում տանում է սիրելիներս։ Մեր մեջը սկսում է աղբյուր դառնալ եւ մեզի մաքրելով մեր շրջապատին էլ օրհնում է եւ մենք դառնում ենք օազիս։ Դառնում ենք սանապատ աշխարհում ամեն մեկս մի հատ օազիս, որ կարող ենք մեր շրջապատին կյանք հաղորդենք սիրելիներս։ Կարող ենք օգնական լինենք, կարող ենք իրանք դեպի Աստված բերենք, դեպի կենթանի ջրերը բերենք, կարող են մեր մոտ հանգիստ լինեն, այն բանը, որ շատեր իրար մոտ չեն կարողանում իրար, անընդհատ իրար կծում են, կամ խոսք են ասում, կամ ինչ են ասում, բայց մարդիկ տեսնում են մեր մոտ հանգիստ են, վտանգ չունենք։ Այդ շատ կարևոր է սիրելիներս։ Որպեսզի մենք կարողանանք զորանանք Աստուծո Սուրբ Հոգու կարիքն ունենք։ Այստեղ Սամարացի կինը ինչ էր ուզում, ասում է՝ դու ինձ այդ ջուրը ասա, ջուրը տուր, ես ամեն օր չգամ ես հորի վրա, ուզենամ ջուր քաշեմ։ Ինքը այդ ֆիզիկապես էր Հիսուսից օրհնություն ուզում, ուզում էր իր համար հանգիստ, չուզեր, որ այդ ճանապարհը գար ամեն օր հորից ջուր տաներ։ Մենք էլ երբեմն այդպես Աստուծո անընդհատ մեր կյանքի համար, այս աշխարհի համար, մեր ֆիզիկապես, մեր մարմնավոր կարիքների համար ենք ուզում, մինչ Հիսուսը ուզում է, որ մենք ավելի շուտ ուշադրություն դարձնենք այն մեր հոգևոր կարիքին, սիրելիներս։ Ասում եմ, առաջ Աստու արդարությունը, արքայությունը խնդրեցեք եւ ամենը մնացածը կտրվի ձեզ։ Մենք հակառակն ենք անում, սիրելիներս։ Մենք պիտի ուշադրություն դարձնենք, որ Աստու մեջ, որ զորանանք, Աստված ոչ մեկ կարիք մեզանից չի խնայի։ Այն որ իր կյանքը տվերը, միթե կարելի է ուրիշ բան չտա։ Հենց մենք մեր զավակներին, երբ որ մենք ամեն բան ուզում ենք, մենք ի՞նչն ենք արքել ելում մեր զավակներից, որ իմանում ենք իրաց գվնասի, այդպես չի։ Նույնն էլ Աստված մեզ հետ։ Աստված էստե ուզում է իրան կյանքի ջուր տա, ինք ասում է՝ դու ինձ ջուր տուր, որ ես ամեն օր չգամ էստե։ Մենք էլ նույնն ենք անում, մենք Աստուծ անընդհատ աշխարհի բաներ ենք ուզում, միշտ էլ պիտի մեր կենտրոնացումը հոգևորի վրա լինի և մնացածն էլ օտոմատիկ ամեն բան կտրվի մեզ։ Եվ այս շատ կարևոր կետ է, սիրելի քույրերս ու եղբայրներս, ինչի համար, որովհետև Հովանու 3-րդ գլուխ 5-ի մեջ ինչ էր ասում, ասում է, եթե մեկը հոգուց ու ջրից չծնվի, չի կարող Աստու արքայություն ներս մտնի։ Մենք կարիք ունենք այդ ծնունդին, մենք կարիք ունենք այդ ջրին, մենք կարիք ունենք այդ կենթանության։ Այդ շատ կարևոր է, սիրելի քույրերս ու եղբայրներս։ Հովանու 4-րդ գլուխ 23 եւ 24-ը ինչ է ասում. Բայց ժամանակ կգա եւ հիմա է, որ ճշմարիտ երկրպագողները հոգով եւ ճշմարտությունով կերկրպակեն հորը, որովհետեւ հայրն էլ այսպես է ուզում իր երկրպագողներին. Աստված հոգի է եւ նրան երկրպագողները պետք է հոգով եւ ճշմարտությունով երկրպակեն։ Այստեղ Աստված ինչ է ուզում մեզի, հոգով ու ճշմարտությունով երկրպակենք, պիտի ունենանք, չէ՞, պիտի Աստուծո Սուրբ Հոգին մեր մեջ լինի, որ մեզ առաջնորդի, որ մեր սրտի խորքից բխի Աստու օրհնությունը, գովաբանությունը, Աստուն փառաբանությունը, եւ այդ Աստուն հաճելին։ Ասում Աստված հոգի է եւ մեզանից այդ է պահանջում, չի ասում եթե ուզում եք, չի ասում եթե հնարավոր, ասում է պետք է։ Ես բարեր կա, որ շատ կարևոր է, սիրելիներս, մենք ուշադրություն դարձնենք եւ հենց այնպես վրայի չանցնենք։ Պետք է հոգով եւ ճշմարտությունով պաշտենք։ Այդ շատ կարևոր կետ է, որ մենք պիտի անդրադառնանք։ Աստու Սուրբ Հոգու զորությունը մեր հոգևոր կյանքի համար ինչ է, սիրելիներս։ Ծննդոց առաջին գլուխ 2-րդ համարն եմ կարդում։ Եվ երկիրը անձև եւ դադարկ էր, եւ խավար կար անդունդի վրա, եւ Աստու հոգին շրջում էր ջրերի վրա, եւ Աստված ասաց՝ լույս լինի, եւ լույս եղավ։ Աստու Սուրբ Հոգին մեր անձև տեղերը ձև է տալիս եւ լուսավորում։ Մենք շատ բաներ ունենք, որ պիտի մեր մեջ փոխվի։ Աստու Սուրբ Հոգին գալիս է եւ այն ինչ որ Աստուն հաճելի չի մեզանից տանում, ա մաքրում, ա սրբում, ա եւ այն ինչ որ պիտի մեզի ձևավորում, ա ինչպես որ ծննդոցում Աստված երկինք ու երկիրը ձևավորեց, մենք էլ այդ ստեղծագործության մեջ մենք էլ պիտի ենթարկվենք Աստու կամքին եւ ձևավորվենք այնպես, ինչպես Աստված է ուզում։
Եվ այդ Աստծո Սուրբ Հոգու զորությունով է։ Ինչքան որ մենք Աստծո Սուրբ Հոգուց լցվենք, այնքան ավելի գլուսավորվենք եւ այնքան ավելի լավ կտեսնենք։ Այդ շատ կարեւոր է։ Ինչքան մենք դատարկում ենք, մենք ցամաքում ենք, մենք չորանում ենք, այդ dehydration, այդ ցամաքությունը պատճառ դառնում մեր ճնշումը իջնի եւ մեր աչքերը լավ չտեսնի։ Այդ բնական է, չէ՞, ֆիզիկապես մարմինը այդպես է, հոգեվորը նույնն է, սիրելիներս։ Մենք ինչքան Աստծո Սուրբ Հոգով լսվում ենք, ավելի մենք լուսավորվում ենք ըստ Աստծո խոսքի։ Եվ լույս տեղը ավելի լավ են տեսնում։ Ես ըստը ավելի լավ եմ տեսնում, թե լույսի տակ։ Պարզա լույսի տակ։ Եվ այդ շատ ուղիղ կապ ունի, սիրելիներս, որ մենք ամեն օր, ամեն ժամ մենք կարիք ունենք Աստծո Սուրբ Հոգին մեր վրա գա։ Իսահակը ինչ արավ։ Իսահակը այն հորերը, որ Աբրահամը իրան ժառանգություն էր թողել, մաքրեց, որպեսզի հասնի են կենթանի ջուրին, որպեսզի անապատում ինքը, իր ընտանիքը եւ իր կենթանիները ջուր ունենան, ապրեն։ Մենք էլ, որպես Աբրահամի զավակներ, հավատքի ծնունդ, պիտի հետևենք Իսահակին։ Տեսնենք մեզ համար մեր հայրերը ինչ ժառանգություն են թողել, մենք էլ կարողանանք մեր ժառանգությունը օգտվենք, որպեսզի ապրենք։ Մեր հոգևոր հայրերը ինչ են թողել մեզ համար։ Մենք հավատքի զավակներ են, չէ՞։ Որպես քրիստոնյա մեր հայրերը առաջի ազգն են լինել, որ քրիստոնեություն ընդունել են, եւ մեզ համար Սուրբ Պատարագն են ժառանգություն թողել, սիրելիներս։ Եվ մենք պիտի պատարագը հասկանանք ծայրի ծայր, ծայրի ծայր, որպեսի ապրենք, որպեսի մաքուր քրիստոնեական կյանք ընթացք եւ զորավոր լինենք։ Այդ հոսք, այդ քարերը ինչ են, մենք ինչ պիտի անենք։ Այդ հորի մեջի քարերը ինչ են, սիրելիներս։ Այդ հորի մեջի քարերը Օֆսեի մեջ ասում է, իմ ժողովուրդը չիմանալու պատճառով եմ ահանում։ Կամ Եսայայի մեջ ասում է, իմ ժողովուրդը գերի է գնացել չիմանալու պատճառով, տգիտության պատճառով։ Գիտություն չունեն, Աստու գիտությունը չունեն, եւ դրա համար էլ մեռնում են։ Մենք շատ շատ մեր մեջ կան մարդիկ անհանգիստ են, մտածում են երկրի մեղքնա, երկիրն փոխում, մտածում են եկեղեցու մեղքնա, եկեղեցի են փոխում, չէ՞, սիրելիներս։ Մենք տեղափոխելով մեզի բան չենք փոխում, այդ մեր ներսն է, որ պիտի փոխվի։ Այդ մենք ենք պիտի փոխվենք եւ դարձի գանք։ Այն ինչ որ պիտի փոխվի, ոչ թե մեր տեղը, մեր երկիրը, մեր եկեղեցին, այն մեր սիրտը, այն միտքը, այն դարձն է, որ մենք պիտի ապրենք, սիրելիներս, եւ այն ժամանակը, որ ամեն բան կփոխվի։ Մենք ինչ ենք անում։ Մենք շատ հարստություններ ունենք, մեր պատարագն է, մեր հավատամքն է, մեր տաղավար տոներն է։ Օրինակ մեր տաղավար տոներին ինչ ենք անում։ Պայծառակերպությունը նոր անցավ, չէ՞։ Ջրախաղ ենք խաղում, ավելին ջրով ենք հետաքրքրվում, քան պայծառակերպության։ Հաջորդ շաբաթ խաղողորդն է, Սուրբ Աստվածամոր վերափոխումն է։ Մենք ավելի շատ ուշներս է խաղող տանենք, խաղող բերենք, խաղող ուտենք, խաղող չուտենք մինչև օրհնվի։ Բայց իսկականը ո՞րն է։ Պիտի մենք ուշադրություն դարձնենք, որ ինչի համար Մարիամը տեղը վերափոխվեց երկինք, ինչպիսի շնորհներ ուներ, ինչպիսի արժանիքներ ուներ, որ արժանացավ վերափոխմանը։ Մենք տեղերը խառնել ենք, եւ ես ա մեր ցավը։ Ոչ մենք գիտենք, ոչ էլ մեր երեխաներին ենք սովորացնում։ Եվ հույս ունենք, որ հավիտենական կյանք կունենանք։ Ինչով կունենանք։ Աստու Սուրբ Հոգին է, որ մեզի հարություն է տալի մեռելներից։ Եթե մեր մենք չունենանք, հույսներս ինչի վրա է, որ մենք պիտի հարություն առնենք։ Սրանք մեր ժառանգությունն են։ Եվ ինչքանով որ մենք կարևորենք, ինչքանով որ հասկանանք, ինչքանով որ փոխանցենք մեր շրջապատին, մեր ընտանիքին, այնքան կյանք կունենանք։ Ինչքան Աստուն մոտենանք, ինքն էլ կմոտենա մեզ։ Ինչքան հեռանանք,
El Աստված ինչ կարող անի? Աստված մեզ ազատ կամք է տվել։ Աստված չի պարտադրում։ Այսօր մենք ավելի շատ աշխարհի մարդկանց նման ենք, քան խոստումի որդիների նման։ Այդպես չի՞։ Ծննդոց 21-րդ գլուխ 17-ից 19 համարը կընթերցեմ։ Ուրեմն վերադառնանք Աբրահամին ու Իսահակին։ Ուրեմն Աբրահամ առաջ Իսմայելին ունեցավ, հետո հավատքով Իսահակին ունեցավ, հիշում եք պատմությունը։ Իսահակին, որ կաթից կտրեցին, Աբրահամը մեծ խնջույք արավ ու տենց Իսմայելը ինչպես որ գրված է, տենց ծաղրեց ու տենց բաներ առաջ եկավ, որ Սարան բարկացավ եւ ասա պիտի ես Հագարին ու իր երեխային դուրս շպրտես, որովհետեւ իմ երեխանը հավատքի երեխա, խոստումի զավակ։ Աբրահամը անհանգստացավ, որովհետեւ սիրում էր իր երեխանը, բայց Տերը ասաց, ոչ, Սարան ճիշտ է ասում, խոստումի զավակը Իսահակն է, դուր Սարա, ինչպես Սարան ասել է Հագարին եւ իր զավակին։ Ուրեմն առավոտը կանուխ վեր է կենում Աբրահամը, Հագարին ու Իսմայելին հաց ու ջուր է տալիս ու ասում է գնացեք։ Գնում են անապատ, ջուրը վերջանում է եւ արդեն տենց ուժասպառ են լինում, Հագարը իր երեխային արդեն երևի 13-14 տարեկան է լինում, դնում է մի հատ հով տեղինքն էլ գնում է հեռու նստում է, լաց է լինում ու աստունը աղաղակում, որ Տեր օգներ, տենց աստու փեշերն է բռնում եւ Աստված ինչ ասում, Աստված ասում է նրան, աչքերը բաց, կարդամ համարներդ, ուրեմն 21:17-19. Եվ Աստված տղայի ձայնը լսեց եւ աստու հրեշտակը երկնքիցը կանչեց Հագարին եւ նրան ասեց, Հագար, ի՞նչ է քեզ, մի վախիր, Աստված լսեց տղայի ձայնը, ուր որ նա է, վեր կաց, տղան վեր առ եւ ձեռքերով զորացրու նրան, որովհետեւ ես մեզ ազգ եմ շինելու նրան, եւ Աստված նրա աչքերը բացավ եւ նա մի ջրհոր տեսավ եւ գնաց ու տիկը ջրով լցրեց եւ տղային խմեցրեց։ Ուրեմն Աստված Իսմայելին էլ օրհնում է եւ Հագարին ասում է, ի՞նչ ես նստես լացս ու քանում, աչքերը բացում է Աստված, պիտի Աստված մեր աչքերը բացի, մենք շատ բաներ կա, օրհնություններ կա, մենք չենք տեսնում եւ անընդհատ լաց ենք լինում, բողոքում ենք, բայց խնդիրը մեր տեսողության մեջ է, սիրելիներս, Աստված ամենից մեր օրհնությունը, մեր բաժինը տվել է։ Հագարին ասում է, ինչու ես լաց լինում, վեր կաց, նա եթե հոր կա, ջուր լցրու, խմի եւ երեխային էլ տուր։ Այսօր սիրելի քույրերս ու եղբայրներս, մենք հավատի զավակներ ենք, բայց ավելի շատ Հագարին ենք նման, քան Իսահակին, այդպես չի՞։ Մեղա աստու, մենք անընդհատ բողոքում ենք, անընդհատ նայում ենք այն բաները, որ չկա, անընդհատ բաժակի դատարկ մասն ենք տեսնում, արդյոք Աստված մեզի օրհնություններ չի տվե։ Այսօր Աստված մեզ ասում է, վեր կացեք, ինչպես Հագարին ասաց, վեր կացեք, խմեք եւ խմեցրեք ձեր զավակներին, ձեր ընտանիքներին, ձեր ժողովուրդին։ Ինչու եք Հագարի օրին ընկե։ Հագարը ինչ էր, Հագարը հուսահատ էր, մենք էլ հուսահատ ենք, նայում ենք մեր անապատին, չենք նայում, որ մեր հորից ջուր քաշենք, խմենք, սիրելիներս։ Մենք խոստումի որդիներ ենք, բայց աշխարհի որդիների նման, մարմնավոր որդիների նման ենք ապրում, մեր խնդիրը դա է, սիրելիներս։ Մենք պիտի Իսահակի նման վարվենք, պիտի մեր ժառանգությունը, մեր պատարակը, մեր հավատամքը, մեր սուրբ տոները, ամենը հասկանանք, հանենք այն տկիտության քարերը, այդ չիմանալու քարերը, որպեսզի օրհնվենք, զորանանք, որովհետև մեր հայրերը մի հատ մեծ օրհնության սեղան են պատրաստել, բայց մենք չենք օգտվում եւ սոված մեռնում ենք եւ ծարավ թպրտում ենք այս անապատ աշխարհի մեջ, այդ մեղքը ու մնա։
Աստված մեզ չի օրհնել, Աստված մեզ ջրի հոր չի տվել, Աստված մեզ չի օրհնել, մեզ կյանք չի տվել. Արագաս 19:27 ասում է. Ձգիր որդիակս այն խրատը լսել է, որ քեզ կմոլորեսնե գիտության խոսքիցը. Այն խոսքերը, որ մեզ մեր հավատքից հեռացնում է, ով ուզում է ասի, մեր ծնողը լինի, մեր երեխան լինի, մեր ամուսինը լինի, մեր աչքի լույսը լինի, մեր թագավորը լինի. Ասում է, ձգիր, թող այդ խրատները. Եվ ամեն քո ուժովը հեռացիր այդ մոլորության գիտություն, այդ մոլորությունից։ Մենք կարիք ունենք այդ գիտությանը, որպեսզի կարողանանք մաքուր կենթանի ջրեր խմենք, որ մեզ կյանք տա, որ այս ծարավից ազատվենք, այս անապատ աշխարհում կարողանանք ապրենք։ Մեր հորը, սիրելիներս, մեր պատարագն է, սկզբից մինչև վերջ։ Աստու օրհնությունով, Աստու փառաբանությունով, երկելով, սաղմոս ասելով խոստովանում ենք ապաշխարություն, ապաշխարում ենք, թողություն ենք ստանում, հացն ու գինին ենք ստանում, բայց հետո դա ինչ-որ բան պակաս է, լից մեզ հոգովը ցրփոտ։ Էս այն բանն է, որ մենք գիտությունը չունենք, չունենք։ Ես ինքս որպես հայ առաքելական եկեղեցու զավակ մինչև այս տարիքին 60 ու քանի տարեկան միայն մեր ժողովրդի մեջ լսել եմ սուքի օրերին, Սուրբ Հոգով մխիթարվեք, դուք ուրիշ տեղ լսել եք, մեկը տասի լսել եք, արդյոք Աստված Սուրբ Հոգին, Աստվածը միայն սուքի օրվա համար, որ մենք մեռել ենք թաղում, թե մեր օրերի, մեր կյանքի օրերի համար է։ Աստված ինչ ասեց Հիսուսը, համբարձվելու ժամանակ ասավ, մնացեք, մինչև վերից զորություն հագնեք, այդ զորությունը, որ ձեզի կառաջնորդի ամենայն ճշմարտությամբ, մեզի կյանք կսովորեսնի, մեզի կդաստիարակի, կխրատի, կհանդիմանի և կմխիթարի էլ։ Բայց մենք այդ ամենը թողած միայն մխիթարությունը սուքի օրերին ենք լսում, և այդ է մեր ցավը, որովհետև ծարավ ենք, չորացել ենք, Աստու Սուրբ Հոգին է, որ մեզի կյանք ա տալիս, մեզի թարմացնում ա, մեզի զորացնում ա, մեր աչքերը բացում ա, լուսավորում ա, որ լավը լավ տեսնենք, վատը վատ, ճիշտը ճիշտ տեսնենք, սխալը սխալ։ Եվ այսօր մեր կարիքը հենց այդ է, սիրելիներս, Սուրբ Երրորդություն ամենակարևոր բանն է, Հայր Աստված, Որդի Աստված և Սուրբ Հոգի Աստված։ Էլ ինչ որ մենք հիմա պակասում ա, մենք Աստու զորություն ասում ա, զորություն գաքնեք, մենք առանց զորություն հագնելու եկեղեցուց դուրս ենք գալիս, մենք պիտի լսվենք, լից մեզ հոգովը ցրփո։ Ես ականջները սրում եմ պատարագի ժամանակ, որ այդ քահանայի ասածը լսեմ, և ինքս եթե չեմ էլ լսում, ինքս իմ մեջ իմանալով այդ ուզում եմ Աստուց, և մենք էլ այդ պիտի անենք, սիրելիներս։ Ասում ա, առանց ինձի ոչինչ չեք կարողանեք, այսօր մենք եթե տկար ենք, որտև հիմնվում ենք մեր զորության վրա, ոչ թե Աստու զորության վրա, և դրա համար էլ տկար ենք, հիվանդ ենք, գերի ենք, տխուր ենք, մեր ճարու ճանապարհը չգիտենք, դա է սիրելիներս, այս գաղտնիկը պիտի բացահայտվի։ Այո, Սատանան քարը գցե մեր աղբյուրի մեջ, մեր հորի մեջ, բայց մենք պիտի հանենք, մենք պիտի իմանալով գնանք պատարագի, սիրելիներս, ապաշխարենք հացն ու գինին, Քրիստոսի մարմինը արյունը ընդունենք, և լցված, զորացած, այդ մեր ամանը ջուրով լցնենք, որ հետ մենք անապատ, մենք հիմա եթե ճամփորդություն անապատ ենք, դատար կերցանք, ջուր կլցնենք, ջուր կվերցնենք, հաց կվերցնենք, բայց ինչի ենք մենք եկեղեցուց դուրս գալիս, անապատ աշխարհ դատարկ ենք դուրս գալիս, պիտի Աստուծ խնդրենք լից մեզ հոգովը ցրփո, որպեսզի դուրս ենք գալիս եկեղեցուց զորացած լինենք, մեր աչքերը բաց լինի, մեր ճար ու ճանապարհը տեսնենք, մեր խնդիրները անձնենք Աստուն լուծեն, Աստված իմաստություն է տալիս, շնորհք է տալիս, գիտություն է տալիս,
Եվ այդպես մենք ավելի օրհնված ենք լինում եւ ավելի աճում ենք եւ ավելի զորանում ենք եւ ամեն մեկս մեծ օազիս ենք դառնում։ Սկսում է ինչպես Աստուք խոսն ասում է։ Հիսուսը Սամարացի կնոջն ասաց. Ասավ, եթե դու իմանաս ես ջուրը ինչ ջուր է, դու եթե խմես քեզանից աղբյուր կբխի։ Մենք երբ որ զորանանք Քրիստոսով, երբ որ Սուրբ Հոգին մեր վրա գա, մեր մեջ այդ աղբյուր կդառնա եւ մենք կդառնանք փրկության կենտրոն։ Ինչպես օվասիսը անապատում, մենք էլ սանապատ աշխարհում օգնության կետ կլինենք։ Տկարներին, ընկածներին, կորածներին, հոգնածներին, հիվաններին, հուսահատներին օգնելու։ Այսօր էս աշխարհը լինքն է տես մարդկանցից եւ ամենից շատ մեր երկիրն ու մեր ժողովուրդը։ Եվ սա է սիրելիներս։ Մենք այսօր փոխարեն իրար մեղադրելով պիտի Աստու զորությունով զորանանք։ Ամեն անգամ եկեղեցի գնալուց աղոթենք։ Պատարագը հիշում եք վերջի մասը, որ քահանան բեմից իջնում է, այդ մասում ասում է՝ «Լից մեզ հոգովը ծրփո»։ Մենք պիտի աղոթենք եւ պիտի քահանայից պահանջենք, որ ավելի բարձր, ավելի շեշտակի եւ ժողովրդին հասկացնեն։ Ինչու ենք մենք տկար, որտեղ հիմնվում ենք մեր ուժերի վրա, ոչ թե Աստու զորության վրա։ Եվ այս մեր տկարության կետն է, որ պիտի մենք մեր ժառանգությունը, մեր պատարակը օգտվենք, որ օրհնվենք, որ ապրենք։ Ինչպես Իսահակը այդ հորը մաքրեց եւ այդ ջուրից օգտվեց, այսօր էլ մեր պարտականությունն է, որ մեր ժառանգությունը բացահայտենք մեր ժողովրդի համար։ Մեր հավատամքը, Սուրբ Երրորդությունը, մեր պատարակը, մեր տաղավար տոները, բոլորը։ Եվ մեր երեխաներին սովորացնենք։ Շատ կարևոր է, սիրելի քույրերս ու եղբայրներս։ Մենք պիտի զորանանք Սուրբ Հոգով, որովհետև հենց Սուրբ Հոգին էր, որ Հիսուսին հարություն տվեց մեռելներից։ Աստուծո Սուրբ Հոգու զորությունով է, եւ եթե մենք մեր մեջ այդ կենթանությունը չունենանք, ինչ հույս ունենք, որ վաղը հարություն կառնենք։ Միթե մենք այդ հույսով չենք հավատքի կյանքը հետևում։ Ուզում եմ կարդամ հայտնություն երրորդ գլուխը, սիրելիներս։ Հայտնություն երրորդ գլուխ 1-ից 6 համարներն եմ ընթերցում։ Եվ Սարդեսի եկեղեցու հրեշտակին գրիր։ Սա է ասում Աստու 7 հոգիները եւ 7-ն աստղերն ունեցողը։ Գիտեմ քո գործերը, որ անոն ունիս թե կենթանի ես, բայց մեռած ես։ Արթուն եղիր եւ հաստատիր մնացածներին, որ մեռնելու մոտ են, որովհետեւ քո գործերը կատարյալ չգտա Աստու առաջին։ Արդ հիշիր թե ինչպես ընդունեցիր եւ լսեցիր եւ պահիր ու ապաշխարիր։ Ապա թե չարտնանաս, ես կգամ քեզ վրա գողի պես, եւ չես իմանալ թե որ ժամում քեզ մոտ կգամ, բայց մի քանի անձին կունես Սարդեսի մեջն էլ, որ իրանց հանդերձները չկեղտոտացրին, եւ նրանք սպիտակներով ման կգան ինձ հետ, որովհետեւ արժանի են։ Ով որ հաղթում է, նա սպիտակ հանդերձներ կհագնե, եւ նոր անունը կյանքի գրքից չեմ ջնջիլ։ Եվ նրա անունը կյանքի գրքից չեմ ջնջիլ։ Եվ կդավանեմ նրա անունը իմ հոր առաջին եւ նրա հրեշտակների առաջին։ Ով որ ականջ ունի, թող լսե, թե ինչ որ հոգին ասում է եկեղեցիներին։ Այստեղ Աստու խոսքը ինչ է ասում։ Ասում է արթնացիր, արթուն եղիր։ Մեր եկեղեցուն մեզ է ասում, սիրելիներս։ Մեկ առ մեկիս է ասում. արթնանանք, արթուն լինենք։ Եվ հիշենք, մենք ամեն օր պարծենում ենք, մենք առաջին ազգն ենք, քրիստոնյա ենք լինել։ Ճիշտ է, առաջին ազգն ենք լինել, բայց հիմա ինչ ենք։ Դուք ինքներդ համեմատեք, էլ բան չասեմ։ Ասում է, հիշիր, որ դու ինձ սերես ունեցե, և հիմա ինչ օրի ես, ապաշխարիր։ Ես մեր եկեղեցունը ասում, մեզ ասում, սիրելիներս, մեկ առ մեկիս ասում։
Մենք պիտի ապաշխարենք այն ամեն մեր մեղքերից եւ արթնանանք։ Աստված ասում է իր խոսքի մեջ արթնացեք։ Մենք հələ դեռ մեղքի մեջ քնած ենք։ Աստուծո Սուրբ Հոգին է արթնացնում։ Ինչպես որ առավոտ վեր ենք գնում, ուզում ենք արթնանանք, լվացվում ենք, չէ՞, որ ավելի զգաստանանք, Աստուծո Սուրբ Հոգին էլ մեզ զգաստացնում է, ասում է արթնացեք։ Եվ ասում է, եթե չարթնանաք, գգամ ձեզ վրա ինչպես գողի մեջ, գողի պես, որ դուք չեք իմանում ինչ ժամանակին է գալիս։ Շատ ծանր բան է ասում Աստու խոսքը։ Շատ ծանր բան։ Եվ մենք թեթև չընդունենք։ Սա մեր ապագան է, մեր ժողովրդի, մեր երկրի, մեր ընտանիքի եւ մեր։ Արթնանանք, ապաշխարենք եւ արթնացնենք։ Արթնանանք, ապաշխարենք եւ արթնացնենք։ Արթնանանք, ապաշխարենք եւ արթնացնենք։ Այս մեր գործունեությունն է, սիրելիներս։ Մենք կանչված ենք արթնանանք, մահի քնից ապաշխարենք, մեղագանք Աստու առաջ եւ այդ արթնությունը տանք մեր շրջապատի, մեզ եւ մեր շրջապատի։ Տա Աստված, որ իսկապես սրտանց մոտենանք Աստուն եւ չլսենք ու թողնենք գնանք, իսկապես մտածենք եւ Աստուց առաջնորդությունը խնդրենք, Աստուծո Սուրբ Հոգին գա մեզ վրա, մեզի մաքրի, մեզի առաջնորդի, մեզի զորացնի, որպեսզի մենք օգնենք մեր ընտանիքը, մեր ընկերները եւ մեր ազգը, սիրելիներս, որ ամենամեծ կարոտի ու կարիքի մեջ ենք այսօր։ Փառք Հորը, Որդուն եւ Սուրբ Հոգուն, Հիսուսի անունով, ամեն։